Սամվել Կարապետյանն ով է։ Սամվել Կարապետյանը դա ռուսականացած օլիգարխ է, որի գումարները աշխատել է ոչ մաքուր ձևով։ Դրա համար դրանք հաշիվ չեն։ Դե ինձ համար հաշիվ գալու է ընտրությունների ժամանակ։ Ընտրություններին կարող է մեկ էլ տեսար կառավարությունը այս դրա տեղի վնել քրեական գործ հարուցեց, որովհետև հեցի տեսեք հարց կա։ Ես չգիտեմ, իրավաբանի բանով չեմ ասում։ Հեցում մենք գիտենք ինչ է, չէ՞, ըստ հաղորդագրություն չարաշահումներ են եղել։ Ինքը տնօրենների խորհրդի նախագահը չի, այդ թող ինքը մտածի, որ չձերբակալվի։ Բա ոնց քրեական պատասխանատվություն կարող է մեկ էլ տեսակ է եղավ։ Այնպես որ այդ բոլոր քամին լցվի։ Իրենք ռուսական ազդեցության գործակալներ են, ինչ իմաստով, ցավալի։ Իրենք, հա՞։ Իրենց դեմքով չեն գալու, ասում։ Բա մենք ինչ ենք անում։ Մենք ստեղ բան ենք անում, են նրանք որ հեղափոխություն են արել, նրանք որ այս վիճակը փրկեցին։ Մենք էլ պետք է նստենք նրանք ինչ են անելու եւ կառավարությունից պիտի պահանջել բոլոր ռադիկալներին ձերբակալել, ընտրություններին, պարագլուխներին ձերբակալել։ Ինչ ընտրություն, ինչ բան։ Երկիրը կողոպտոր ինչ իրավունք ունի ընտրությունի մասնակցի։